Այս տարի սպասում ենք առնվազն 7% տնտեսական աճ, գնաճի միջավայրը կայուն է, առաջին 9 ամիսների արդյունքներով մենք ունենք 28% տնտեսական աճ, ներողություն եմ խնդրում, գնաճի ցուցանիշը 28% է, և կարևոր է արձանագրել, որ 2023 թվականի սեպտեմբերին մենք արձանագրել ենք Հայաստանում գրանցված աշխատատեղերի նոր ռեկորդ։ Ըստ այդմ սեպտեմբերին գրանցվել է 726,056 աշխատատեղ, որը 2018 թվականի մայիսի համեմատությամբ ավել է 178,067-ով։ Այսինքն սա նշանակում է, որ մեր կառավարությունը իր գործունեության ընթացքում Հայաստանի Հանրապետությունում ստեղծել է 178,000 աշխատատեղ։ Եվ նաև հետևյալն եմ ուզում ասել, որ մակրոտնտեսական կայունությունը իհարկե մեր բոլոր մարտահրավերները, սպառնալիքները կառավարելու, ինչպես նաև հնարավորություններ օգտագործելու ամենակարևոր գործիքը և ցուցանիշն է, և պիտի ևս մեկ անգամ արձանագրեմ, որ ի հեճուկս բոլոր սպառնալիքների մեզ հաջողվել է մակրոտնտեսական կայունությունը ապահովել, այդ թվում Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիայի դեմ սկզբունքային և համակարգված պայքար տանելու շնորհիվ, և դրա մասին շատ ենք խոսել մենաշնորհների հաղթահարում, տնտեսական գործունեության լիարժեք ազատություն և այլն, և այդպես շարունակ։ Եվ ուզում եմ նաև արձանագրել, և այսօր այդ արձանագրումը անել չափազանց կարևոր է, որ ինքս մակրոտնտեսական կայունության համար ամենամեծ սպառնալիքներից մեկը համարում եմ կոռուպցիայի հնարավոր վերաակտիվացումը, և մենք պետք է մեր սկզբունքային պայքարը ավելի խորացնենք կոռուպցիայի դեմ։ Պիտի արձանագրեմ նաև, որ մենք մտահոգված ենք այն տեղեկություններով, որ ամենատարբեր տեղերում, ամենատարբեր մակարդակներով, կաշառքներով, կոռուպցիոն եղանակներով Հայաստանի Հանրապետությունում դեռևս հնարավոր է հարցեր լուծել, և ես ուզում եմ վերահաստատել և առանձնահատուկ ընդգծել մեր քաղաքական կամքը, որ որևէ ճգնաժամ, որևէ ցնցում, որևէ դժվարություն չի կարող մեզ մեր պայքարը կոռուպցիայի, հակակոռուպցիոն պայքարը որևէ կերպ թուլացնել։ Սա, ինչպես արդեն նկատեցիք, ազգային անվտանգության, ընդհանրապես երկրի, պետության շահերի հարց է, և նաև ես վերջերս հակակոռուպցիոն կոմիտեյում և նաև կոռուպցիայի կանխարգելման խորհրդում ունեցած քննարկումների ժամանակ ընդգծել եմ հետևյալը. Այսօր կոռուպցիայի դեմ պայքարը Հայաստանի Հանրապետությունում նույնքան կարևոր է, նույնքան հրատապ է, ինչքան 2018 կամ 2019 թվականի, և մենք մտահոգված ենք խորապես այն ընկալմամբ, որ Հայաստանի Հանրապետությունում, ելի եմ ասում, տարբեր տեղերում հնարավոր է փողով, կաշառքով և այլն տարբեր հարցեր լուծել, և եկեք պայմանավորվենք, որ այստեղ, ինչպես և նախկինում, ինչպես ժողովրդական լեզվով ասվում է, ներում բեկում չի լինելու, որև է նմանատիպ դեպք, անկախ նրանց դա տեղ ունենա նախկին, ներկա, որև է իշխանության ուղակի կողմից, դա պիտի արժանանա հստակ ուժեղ հատու և իհարկե օրինական գնահատականի։